Երեսխ Նախիջևան Մեղրի հորադիս, այնտեղ էլ Սիկտիվկար։ Հայաստանի ախը տխրադալու քարտուղար Արմեն Գրիգորյանը յուր ժամանակին, հիմա էլ Նիկոլ Փաշինյանը խոսում են Երեսխ Նախիջևան Մեղրի հորադիս երկաթուղու գործարկման մասին։ Արմեն Գրիգորյանն ասում է, թե մենք հնարավորություն ենք ստանալու գնալ հորադիս, այնտեղ էլ Ռուսաստան։ Փաշինյանն ասում է, որ Ալիևի ռուսների հետ արդեն պայմանավորվել են դրա մասին։ Թբիլիսիում էլ վրացիներին խոստացավ, որ վրաց տրանզիտային շահերը չեն ոտնարվի։ Հիշում են նման կերպ Լավրովներ համոզում Թեհրանին, որ Մեղրի միջանցքի նախագծով Իրանի տրանզիտային շահերը չեն տուժի։ Թուրքերին սպասարկելու ռեժիմ մտած Մոսկվան իր վրա է վերցրել Իրանին համոզելու հարցը։ Ի վերջո Թեհրանը մասնակցեց 3+3 ծաղրանկարային ձևաչափին։ Վրացիներն առայժմ մերժում են, և Փաշինյանը երևի փորձել էր իր վրա վերցնել վրացիներին համոզելու խնդիրը։ Զուր չէ, որ Փաշինյանը Թբիլիսիում չխոսեց Ղազախ Իջևան երկաթուղու մասին, որն անցնում է թե Վրաստանով, թե Ադրբեջանի տարածքով, և ավելի կարճ է դեպի Ռուսաստան։ Հայաստանի իշխանավորները շարունակում են բարբաջանքներ Ռուսաստանի և Իրանի հետ երկաթուղային կապի ու այլնի մասին, փորձելով քողարկել բուն խնդիրները, որոնք կապված են Հայաստանը հյուսիս հարավի արանքում հուսալի փակելու հետ։ Եվ մինչ Փաշինյանը ու Հայաստան Դաշինքի աշխարհաքաղաքական տեսաբաններից մեկը Նյու Վասյուկի տեսլականը փորձում կերտել ռուս-թուրքական և ռուսական նոր իրողություններում, ռուսներն իրենք են ասում, թե ինչ է նախատեսված Հայաստանի համար՝ հայկական շահերի պահանջների բացառում, երկրի նոր գաղութացում, ռուս-թուրքական պատկերով սահմանների ճանաչում, ռուսական ծրագրերին հավատարմության հայտնած ուժերը լինելու են Երեսխ հորադիս, այնտեղ էլ Ռուսաստան գնացքի առաջին ուղևորները։ Ըստ տեղեկությունների, ՌԴ դեսպան Կոպիրկինը ներկայիս խորհրդարանի կազմը կվոտավորել է նաև այդ պայմանով։ Այս մասին գրում էր Լրագիր ԵՄ։ Օկուպացիայի փաստ Հայաստան Դաշինքը դատի կտա Շոյգուին։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գագիկ Մելքոյանը, պատասխանելով Ռուսաստանի և Հայաստանի պաշտպանության նախարարների ստորագրած փաստաթղթի մասին հարցին, ըստ որի Սյունիքում հայկական զորքերի դուրսբերումն իրականացվել է անցյալ տարվա դեկտեմբերին, ասել է, սա եղել է Կապանի հատվածում, Փելասարի հատվածն է, որտեղ սկզնական շրջանում ռուսները գնացին նստան այնտեղ, հետո որ այդ սահմաններն սկսեցին ճշտել, պարզվեց, որ ռուսները նստած են ադրբեջանցիների սահմանում, նրանք հետ քաշվան եկան հասան Փելասարի սահմանից անցան այս կողմ։ Ռուսների հետ գալուց հետո նոր մեր երկու հենակետերը հետա եկել։ Փելասարի հատվածում կանգնած են հիմա մեր տղերքը։ Իշխող մեծամասնության պատգամավորի պատասխանը կարող է հիմք դառնալ դատարան դիմելու համար։ Մելքոյանը խոստովանել է սահմանադրության միանգամից մի քանի խախտումներ, որոնք հարցեր են առաջացնում, ինչի համար են ռուսները նստել Փելասարում և ինչի հիման վրա են ճշտվել Հայաստանի սահմանները։ Հայաստանի ընդդիմադիր Դաշինքի պատգամավորները հաստատել են, որ զորքերի դուրսբերման մասին պայմանագիրը ստորագրել են Հայաստանի և Ռուսաստանի պաշտպանության նախարարները։ Ուղիղ 1 տարի առաջ Սյունիքում ադրբեջանցիներն իրենց GPS սարքերով մոտենում էին հայկական գյուղերին և ասում էին, սա մեր տարածքն է, այստեղ պետք է տեղակայվենք։ Մեր հանրությունը 1 տարի անց պետք է տեղեկանա, թե այսօր, երբ ադրբեջանցիները կանգնած են Սյունիքում և վերահսկում են մեր ստրատեգիական նշանակության միջպետական ու համայնքային ճանապարհները, ի վերջո ինչ փաստաթղթի հիման վրա է դա տեղի ունեցել, որը մինչև այսօր մեզանից թաքցվում է և փաստացի մեր մեջքի ետևում է ստորագրվել, ասել է Աննա Գրիգորյանը։ Երբ տեղի բնակիչներն ասել են, որ նահանջելով չեն կարողանա պաշտպանություն ապահովել, Վաղարշակ Հարությունյանն իմիջիայլոց ասել է, կանգնեք, եթե ուզում եք։ Մենք չենք լինի ձեզ հետ, փորձեք պաշտպանվել առանց մեզ, ասել է նա։ Գեղամ Մանուկյանի խոսքով գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանը հաստատել է, որ 2020 թվականի դեկտեմբերին Հայաստանի Հանրապետության զինված ուժերը 20 կիլոմետր հետ են քաշվել Սյունիքում, իսկ Գորիս Կապան ճանապարհի 20 կիլոմետր մետրանոց հատվածը անցել է Բաքվի վերահսկողության տակ Վաղարշակ Հարությունյանի և Սերգեյ Շոյգուի ստորագրած հուշագրամով, արձանագրելով սահմանադրության, երկրի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության նման կոպիտ խախտումների մասին, թե իշխանությունների, թե Ռուսաստանի կողմից Հայաստան Դաշինքի պատգամավորները չխոսեցին հետագա քայլերի մասին։ Արդյոք նրանք մտադիր են Ռուսաստանին մեղադրել ուղիղ օկուպացիայի մեջ, ինչը հաստատեց նաև Գագիկ Մելքոյանը։ Պատրաստ են արդյոք դատարանում Նիկոլ Փաշինյանին մեղադրել Ռուսաստանի տրամադրած սովետական քարտեզներով սահմանը կամայականորեն որոշելու մեջ։ Բանակցությունների ընթացքում պայմանավորվածություն է ձեռք բերվել 7 շրջանների հանձման վերաբերյալ։ Այս տարածքները հանձնվել են, քանի որ դրանք կազմում էին 7 շրջանների մաս։ Այն ժամանակ ազգային ժողովի ամբիոնից հասել էր Փաշինյանը, այսինքն նա խոստովանել է, որ ոչ թե Հայաստանը, այլ ուրիշներն են որոշում, թե որտեղ են Հայաստանի սահմանները։
Նախ քաղաքականություն, հետո դեսպան Հայաստանի ռուսական դիլեմման։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը հայ-ռուսական բարեկամությանը նպաստելու համար պարգևատրել է Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի դեսպան Վարդան Տողանյանին։ Չի բացառվում, որ սա ըստ էության հրաժեշտի պարգև է դիվանագիտական աշխատանքը կամ ծառայությունը Ռուսաստանում ավարտին մոտենալու կապակցությամբ։ Հայաստան օրակարգում դեսպանի հնարավոր փոփոխության մասին խոսակցությունները շրջանառվում են վաղուց։ Այդ մասին մեկնաբանություններ սկսեցին հայտնվել նաև ռուսական որոշ տիրույթներում, ընդ որում նենգափոխումների տրամաբանության, որ հաճախ է նկատվում այդ տիրույթների Հայաստանի հանդեպ մեկնաբանություններում և գնահատականներում։ Երբ և ով կփոխարինի Վարդան Տողայանին, որը տարիներ առաջ իր հերթին փոխարինեց Արմեն Սմբատյանին, կոմպոզիտորին, որն ի դեպ այսօր անցնում է քրեական գործը որպես Աուքսի շենքի օտարման գործընթացի համար, թվում է, որ սա ըստ էության Ռուսաստանի Դաշնության դեսպանի խնդրի հետ կապ չունեցող դրվագ է, բայց միայն առերևույթ։ Սա բավականին խոսուն ցուցիչ է, թե ինչպես է ընկալվել Հայաստանի քաղաքական ղեկավարության շրջանում այդ կարևորագույն կարգավիճակը Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի դեսպան։ Ընկալման խնդիրը արտացոլվեց նաև Վարդան Տողայանի նշանակմամբ։ Դա ըստ էության թե դիվանագիտական նշանակում չէր, թե քաղաքական նշանակում չէր, թե ինչ նշանակում էր, այս պահին թողնենք մի կողմ, որովհետև հայ-ռուսական հարաբերության իմաստով գերխնդիրը եղել ու շարունակում է մնալ այդ հարաբերությունները դիվանագիտական քաղաքական բովանդակության դաշտ բերելը։ Սա իհարկե չափազանց տարողունակ ու բարդ գործընթաց է, որի պատասխանատվությունը օբյեկտիվորեն չի կարող լինել միայն դեսպանի ուսերին, և թերևս բոլորովին չի կարող լինել դեսպանի ուսերին։ Ըստ այդմ նման իրավիճակում դեսպանների գործունեությունը դիտարկելիս պետք է արձանագրել, որ լայն իմաստով այն միշտ արտահայտում է պետական մոտեցումը։ Երբ այն կա, դեսպանը չի կարող շեղվել դրանից, երբ չկա, դեսպանից որևէ բան պահանջելն էլ դառնում է անիմաստ։ Առավելևս, երբ խոսքը վերաբերվում է այնպիսի մասշտաբային ու նաև առանձնահատուկ տիրույթի ու սյուբյեկտի, ինչպիսին Ռուսաստանն է։ Բանն այն է, որ պետք է կոնցեպտուալ առումով ձևավորվի Ռուսաստանի հանդեպ Հայաստանի քաղաքականությունը, թե տակտիկական, թե ռազմավարական չափման հարթույթներում։ Ներկայումս Ռուսաստանի հանդեպ ձևավորված է կամ երթվյալ հավատարմությունն ու հպատակությունը կամ խորը ատելությունը, որը ունի թե արտաքին, թե լրելիային դրսևորումներ։ Եվ իհարկե սա գալիս է նաև նրանից, որ այդ զգայական արձագանքները խթանում է հենց ինքը Ռուսաստանը, նախընտրելով, որ Ռուսաստանի հետ հարաբերության խնդիրը հայկական պետականության և հասարակական քաղաքական կյանքի շրջանակում միշտ կգտնվի զգայական աստիճանի վրա, առավելևս երկու ծայրահեղությունների։ Այդ միջավայրում Հայաստանի դեսպանները կամա թե ակամա ծառայում են հայ-ռուսական բարեկամությանը, հայկական քաղաքականությունն իրացնելու փոխարեն։ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը Արցախում հյուրընկալվել է Վիտալի Բալասանյանի ընտանիքում, արժանացել մեծապատիվ ընդունելության։ Ներկա է եղել նաև Տիգրան Սիմոնյան։ Տիգրան Սիմոնյանը Facebook-յան երեջում գրառում է կատարել, որում մասնավորապես ասում է հետևյալը. «Ես հավատում եմ, և դա շատ հնարավոր է, որ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը Արցախում հյուրընկալվել է Վիտալի Բալասանյանի ընտանիքում, այնտեղ արժանացել մեծապատիվ ընդունելության»։ Ներկա է եղել նաև երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Արկադի Ղուկասյանը և նաև Բակո Սահակյանը, բաժակեն բարձրացրել ու միասին ըմպել իշխանությունների նոր առաջ հեռացնելու համար, քանի որ ներկաներից միայն Հայկ Մարությանն է, որ չունեցել հերոսի կոչում, ստացել է հավաստիացումներ այդ կոչման արժանանալու և Երևանը ցմա ղեկավարելու համար արդեն։ Վերջում տեղի ունեցել ճոխամերկ շոու բիզնեսի մի շարք կարկառուն ներկայացուցիչների մասնակցությամբ։ Այս մասին գրում էր Մեդիա Բլոգը։